Ոստիկանության Վարդենիսի բաժնի քրեական հետախույզների օպերատիվ միջոցառումների արդյունքում տեղեկություններ էին ստացվել, որ Գեղարքունիքի մարզի Շատվան գյուղի դպրոցի ներկայիս տնօրենը, չարաշահելով պաշտոնյական դիրքը, տարբեր տարիների աշխատանքի է հրամանագրել անձանց, որոնք ժամանակ աշխատանքի չեն հաճախել, սակայն նրանց անվամբ դուրս են գրվել ու հափշտակվել աշխատավարձի գումարներ։ Նախապատրաստված նյութերի ընթացքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ դպրոցի տնօրենը 3 կնոջ հրամանագրել է որպես գրադարանավար, հակու հավաքարար, իսկ երկու տղամարդու դասարաններում տեղադրված վառարանները վառողներ, որոնք 2004-ից 2020 թվականներին տարբեր ժամանակահատվածում աշխատանքի չեն հաճախել։ Աշխատանքային տեղեկագրերում ներառվել են կեղծ տեղեկություններ եւ նրանց անվամբ դուրս են գրվել աշխատավարձի գումարներ։ Ապօրինությունների հետևանքովս նախնական տվյալների վատնման եղանակով հափշտակվել է 3.130.000 դրամից ավելի գումար։ Փաստի արդիվ ոստիկանության Վարդենիսի բաժնում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է տարածքային քնչական մարմնին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։